Եվ այսպես Մկո Քեբաբջանն է սիրված դերասան, համեցեք եւ սցենարիստ դերասան Լևոն Սարգսյանը բարով եք եկել աղուհացով են ձեզ դիմավորում։ Բայց աղուհացով որ դիմավորում են, մեզ բրդուց չեն անում։ Ցանկացած պատխունց իմ համար մեծ է արդեն։ Ցանկացած պատխունց իմ համար մեծ է։ Դու գիտես այդ բառը։ Իսկ այս հնարքը գիտես Լևոն։ Օփ։ Օրինակ եթե դու աղջիկ ունենայիր, կտայիր նրան։ Չիսնա, շատ պրովոկացիոն լավ հարցեր է տալիս, բայց կարելի է տեստ անել։ Խնդրում եմ, ես տանից հենց դրա համար եմ փախել, որովհետև երբ որ զանգարում եմ տուն, ասում եմ ինչ է պետք, մայրս ասում է՝ կին։ Աղուհաց, այսօր Armenia TV-ի եթերում։